Բարի երեկո հարգելի հետևորդներ, այսօր փետրվարի 7-ն է, օրը 2:07, եթերում ինքնիշխանության օրագիրը հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այսօր կզրուցենք ազգային ժողովրդավարական բևեռի մասնակից Վարդան Գերավեցյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Գերավեցյան։ Բարև ձեզ։ Մինչ մեր հաղորդման բովանդակությանը անդրադառնալը եւ հարցերին մի երկու հայտարություն ես անեմ մեր հետևողների համար։ Հարգելի հայրենակիցներ, ինչպես գիտեք, Հայաստանը կաղուտացված է եւ միակ ազգային ուժը, որը չի վերահսկվում, Հայաստանում գործող միակ ազգային ուժը, որը չի վերահսկվում Կրեմլի կողմից, գտնվում է տեղեկատվական բլոկադայի մեջ։ Մեր գաղափարները մենք հասու ենք դարձնում մեր ունեցած փոքրիկ թիմով եւ Բևեռի մեդիան այսօր համալրման կարիք ունի։ Մեր մեդիա ռեսուրսները պետք է ընդլայնվեն, որպեսզի մենք հնարավորություն ունենանք ավելի շատ արտադրություն թողարկել եւ հայ ժողովրդին հասու դարձնել Բևեռի գաղափարները։ Այդ նպատակով արդեն որոշ ժամանակ է տեղի ունենում on-line դրամահավաք։ Դրամահավաքի, որպեսզի այն կարողանաք գտնել, ձեր էկրաններին կարող եք տեսնել դրամահավաքի QR կոդը, որի միջոցով հեշտությամբ կգտնեք on-line դրամահավաքի link-ը եւ ձեր աջակցությունը կհայտնեք այդպիսով, այսինքն կկարողանաք նվիրաբերություն կատարել։ Ինչպես նաև նշեմ, կարևոր է, որպեսզի դուք, եթե չեք առայժմ չեք բաժանորդագրվել Բևեռի YouTube-յան էջին, բաժանորդագրվեք, որպեսզի կարողանաք ստանալ օբյեկտիվ տեղեկատվություն։ Նշեմ նաև, որ մեր գրասենյակներից կարող եք ձեռք բերել Բևեռի նախաձեռնությամբ տպագրված այս օրացույցները, որը գտնվում է մեր սեղանին, ինչպես նաև մեր բոլորի աշխատա սենյակներում է գտնվում, այնտեղ ներկայացված են Հայաստանի իրական սահմանները, ինչպես նաև Բևեռի մեկամյա անցումային կառավարման ծրագիրն է ներկայացված, եթե չեք հասցրել ձեռք բերեք մեր գրասենյակներից, հիմնականում այցելելով Ալեք Մանուկյան 5/5 հասցե։ Պարոն Գերավեցյան, անդրադառնանք մեր զրույցին։ Այս օրերին ամենաշատը քննարկվում են հայ-թուրքական եւ հայ-ադրբեջանական հարաբերությունները, այս դավաճան իշխանությունները ամեն դեպքում որոշել են իբրև թե կարգավորել հարաբերությունները Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Եվ արդեն մեկ հանդիպում տեղի է ունեցել Հայաստանի եւ Թուրքիայի բանակցների միջև, հերթականն է առաջիկայում նախատեսվում, ինչպես նաեւ նախատեսվում է, որ Հայաստանը մասնակցելու է Անտալիայում անցկացվելիք դիվանագիտական ֆորումին։ Որքան էլ հայ ժողովրդին փորձում են ներկայացնել, որ սա բանակցությունները, որը տեղի է ունենում առանց նախապայմանների, մենք գիտենք այդտեղ ինչ է թաքնված։ Ձեր կարծիքն ենք ցանկանում լսել եւ ըստ ձեզ ինչ կարող է տեղի ունենալ Անտալիայում։ Ուղղակի կանչում են Հայաստանի ներկայացուցչին մասնակցելու որինչ։ Միջայլոց, ինչը վերաբերում է հայ-թուրքական հարաբերություններին, ես զինադադար կնքելուց հետո մտավախություն հայտնեցի հենց անմիջականորեն, տեսնելով այդ կապիտուլյացիան նոյեմբերի 9-ի ստորագրած այդ հայտարարությունը, որովհետև դա ստորագրվեց ոչ թե այդքան նրա համար, որ մենք այդ կարգի ջախջախիչ պարտություն ենք կրել, ես նորից կկրկնվեմ, որ մեր հայկական բանակը, բանակային կորպուսները բոլորը կանգնած էին իրենց ուրեմն տեղերում։ Մեր բանակը, այսպես ասած, չի մասնակցել լիարժեք պատերազմին, ի տարբերություն ադրբեջանական բանակի։ Եվ նաև Շուշիի հանձնումը, որ ակնհայտ դավաճանություն էր եւ գոհացնում էր Ադրբեջանի նկարտումները, Ալիևին շատ կարևոր էր, որ ինքը Շուշին վերցնի, որովհետեւ հայերը պարծանք ունեին Շուշիի գրավման, օպերացիան, այդ ամենը։ Հիմա այդ ամեն ինչը մնաց թղթի վրա, եւ հիմա եթե մենք մեր երեխաներին դասավանդենք, որ ասեն, գիտեք ինչ, մենք ժամանակին Շուշին այսպես վերցրեցին, հիմա երեխան կասի, բայց հիմա այնտեղ ադրբեջանցիներն են։ Այսինքն դա շատ սիմվոլիկ էր նրանց համար ու շատ կարևոր էր։ Դա հոգեբանական համեմս կոտրելու համար
Am իր սեփական ժողովրդին գոհացնելու, իրանք ոնց որ ասած մուռ են անում։ Ուստի եւ Թուրքիան, քանի որ ավելի վաղ որպես նախապայման առաջադրել էր նաեւ հայ ադրբեջանական, չէ՞, հարաբերությունների դե Թուրքիան որպես հայրը, Ադրբեջանի ծնողը, այսպես ասած, որովհետեւ Ադրբեջան պետություն հասկացողություն կամ ընդհանրապես այդ ինչ գոյացությունը որ կա, դա Թուրքիայի շնորհիվ է։ Ժամանակին Աթաթուրքի ճնշումներով եւ պարտադրանքով եւ տարբեր դիվանագիտական լծակներ օգտագործելով նրանք հասան նրան, որ ստեղծվեց այդ արեստական պետությունը, որը ներառում է տարբեր ազգերի, բայց որտեղ դիտղոսային ազգ դրեցին ինչ որ մի հնարեցին ադրբեջանցի, ասեցին, որտեղ մինչեւ 18 թվականը, այսպես ասած, բոլոր նույն Լենինի աշխատություններում, որ կարդում են, գրված է Կովկասյան թաթարներ, որտեղ չի եղել նմանատիպ ազգ։ Այնպես որ Թուրքիան պատասխանատվություն է կրում նաև Ադրբեջանի համար եւ նաև իր մեծ թուրան ստեղծելու այդ նկարտումները, բնականաբար Ադրբեջանը դա կամուրջ է Հայաստանի վրայով, որ գնա միանա Միջինասիայի թրքա լեզու իր, այսպես ասած, չակերտավոր եղբայրներին։ Հիմա ես ինչ մտավախություն հայտնեցի, որ հայ դատի, այսինքն մեր պահանջատիրության հարցը բարձանալու, ես արդեն հասկացա ինչա կատարվում, անմիջական այդ գործողությունը ինձ բերեց այն մտքին, որ թուրքերը հիմա դնելու են ավելի շատ գլոբալ խնդիր, որ նրանց նպատակը սա է։ Այսինքն այդ առանց նախապայմանների դա հեքիաթ է։ Պահանջատիրության հրաժարում, այսինքն։ Այո, այսինքն եթե դու էլեմենտար բան ասեմ, էլի, այ Արա Պապյանը շատ ավելի մասնագիտորեն բացատրում է իրավական ուրեմն նրբությունները, այնպես չի, որ մինչև Արա Պապյանը ոչ ոք այդ խնդիրներին չի անդրադարձել, Սևրի պայմանագիր չեն քննարկել կամ դա Կարսի Մոսկվայի պայմանագրերը քննարկել են, նաև հայ դատը, որ գոյություն ունի այսքան տարիներ, նաև դա է խնդիրը։ Մենք մենակ մի բան պետք է հասկանանք, որ եթե քո հակառակորդը, ավելի ճիշտ թշնամին, ինչ-ինչ հարցերում անընդհատ փորձում է քեզ ուղղորդի եւ ինչ որ նախապայմաններ է թելադրում, նշանակում է, ժողովուրդ ջան, եկեք նայենք, սթափնանք, ուրեմն դրա տակ ինչ որ մի բան կա, չէ՞։ Հիմա նայեք, դե ֆակտո Թուրքիան տիրապետում է մեր հայկական հողերին, այդ սկսած Վանով, Բիտլիսով եւ այլ եւ այլ, բոլորս գիտենք, նաեւ մեր զինանշանի վրա պատկերված Արարատ լեռով։ Հիմա ի՞նչն է պատճառը, տիրապետում է, հիմա գնա ինչ ուզում ես արա, կարող են տենց մտածել, չէ՞, ինչի համար է Թուրքիան այտենց նյարդայնանում ու ամեն անգամ շատ լուրջ դիմադրություն էր ցուցաբերում, որ հանկարծ Միացյալ Նահանգների նախագահան չարտաբերի գենոցիդ բառը։ Պարոն Կերավեցյան, մեզ համար է, որ Թուրքիան, Ադրբեջանը թշնամի են, արդյոք Նիկոլ Փաշինյանի եւ նրա իշխանության համար նրանք թշնամիներ են, եթե գնում են Թուրքիայի հետ հարաբերություններ հաստատելու, մի քանի օր առաջ նաեւ Երևան-Ստամբուլ թռիչք եղավ, Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու, գուցե նրանց համար այլևս թշնամիներ չեն այդ երկու երկրները։ Դե իմ կարծիքով իրոք թշնամիներ չեն, որովհետև մարդու խոսքը չի կարևոր, կարևորը գործն է, խոսքը նախաբանն է։ Երբ որ մարդու խոսքը եւ գործը միմյանց չի համընկնում, նշանակում է, որ այդտեղ կեղծիք կա։ Այսինքն ես այս վերջերս լսեցի Ալիևի հայտարարություններից մեկը, որտեղ ինքը, կարելի ասել, բառ առ բառ համարյա կրկնեց Փաշինյանի ասացները Շուշիի պահով։ Ասում է, բա եթե հայեր դուք ձեր քաղաքներ Շուշին, ինչու է ինքը այդքան վատ վիճակում, ինչու ուշադրություն չեն դարձրել հայերը, որովհետև դա իրանցը չի։ Այսինքն նույն, ասենց ասած, նմանատիպ դժգույն քաղաք էր, բա այնտեղ հայեր չէին ապրում։ Այնալ Շուշիի մասին է խոսքը, որը ժամանակին եղել է Անդրկովկասում հայկական ուրեմն օջախներից մեկը, մտավորական օջախներից, Թիֆլիսից հետո երևի Շուշին էր ամենա, ասենց ասած, նշանավորը, էլ չեմ ասում, որ կոտորածից հետո այնտեղ հարաբերակցությունը փոխվեց բնակչության հայ-թուրք, դա էլեմենտար պատմություն է։
Եթե մարդ չգիտի, դա ցավալի է, բայց երբ որ նա խեղաթյուրում է, գիտակցաբար, այդտեղից արդեն շատ ված հոտ է գալի, արդեն դավաճանության, չնայած սկզբան էին դավաճանը, չնայած երևի գիտեք ոնց դավաճանություն, որ ասում ենք, ախր դավաճանը անում է փողով, անում է ինչ որ ինչ-ինչ նկատառումներով, իսկ երբ որ գործակալ է մարդ, դա ինքը անում է սրտանց, անում է Նիկոլ Փաշինյանը, դե հիմա ես չեմ հասկանում, հիմա թող մեր ժողովուրդը տեսնում է, շատ դժվար է հասկանալ ստեղ ինչ է կատարվում, որովհետև ոնց կարող է, դուք պատկերացրեք հիմա մենք գնանք Ֆրանսիա կամ Գերմանիա, սովորական ժողովրդի մոտ խոսում ենք, Շուշիից ենք խոսում, Արցախից ենք խոսում, այս մարդիկ ասում են, լսի, դու խեղաթյուրում ես պատմությունը, ասում եմ ինչի համար, ասում է, բայց ձեր վարչապետը ասում է, որ Շուշին հայկական չի եղել, հայ համարյա չի եղել ընդեղ, դժգույն քաղաք էր, եւ այսինքն սովորական այդ խոսակցությունները նույն ադրբեջանցին կարող է մատամացնի մեր աչքը, ասի հենա ձեր ղեկավարն է ասում, ու մեկը չի ասում, է։ Լավ, անգամ այս իշխանությունը Արցախն է ադրբեջանական համարում, ուր մնաց մի բանն էլ Թուրքիային նախապայման ներկայացնի եւ պահանջատիրության հարց բարձրացնի, չէ՞։ Այ հենց դա է մտավախությունը սեղել հենց ի սկզբանե, որ եթե մենք Արցախի հարցում այդ կարգի անսկզբունքային ենք մեզ պահում, այդ գլոբալ հարցում ոնց է լինելու, որտեվ Թուրքիան բնականաբար շատ ավելի հզոր է, քան Ադրբեջանը, եթե մենք խեղճանում ենք Ադրբեջանի առջև, ուրեմն Թուրքիայի պայմանները պետք է ամեն ինչ կատարենք, իմիջալոց սա Լևոն Տեր-Պետրոսյանի թեզերն են, երբ որ ինքը միացում վանկարկելով եկավ դարձավ նախագահ, ու հետո ասում էր, որ Արցախը պետք է մնա Ադրբեջանի կազմում լայն ինքնավարությամբ, լայն իրավունքներով, բոլորն այդ հարցի շուրջ են բանակցել շրջանները հանձնելու։ Սերժ Սարգսյանը բացահայտեց իր վերջին հարցազրույցում, որ իրենք էլ էին հանձնում, ուղղակի կհանձնեին ոչ պատերազմի ճանապարով։ Հա, այսինքն մեզ կբռնաբարեին այսքան, չէ՞, այսքան։ Այստեղ աբսուրդի է հասնում էս ամեն ինչը։ Ինձ մեկ-մեկ թվում է, որ կամ մենք ենք, որ թվում է, թե ազգային մոտեցում ունենք, առողջ տրամաբանություն ենք, կամ մենք ենք հոգեկան հիվանդ, կամ սրանք են հոգեկան հիվանդ, որովհետև ստեղ առողջ տրամաբանությունը դադարում է գործել եւ բողոքում է, որովհետև հնարավոր չի նման պայմաններում տրամաբանել։ Պարոն Գերավեցյան, ինչու գնալ այդ ֆորումին մասնակցել, երբ մենք որևէ դիվանագիտական հարաբերություններ չունենք Թուրքիայի հետ, և ինչ վտանգավոր բան կարող է պատրաստած լինեն մեզ համար, օրինակ Թուրքիայում հնարավոր է, որ ինչ-որ փաստաթուղթ ստորագրել տան։ Գիտեք ինչ, ամեն ինչ արդեն հնարավոր է, որովհետև ժողովրդից գաղտնի ինչպես, այո, նախկինում Փաշինյանը իր ելույթներից մեկում ասում է, կարող է այնպես լինի, որ մի օր զարթնեք, իմանաք, ինչ որ մեկը սենց բան արել, շատ առաջ էր ասում, ընդդիմադիր Նիկոլ, այսինքն ընդդիմադիր, ես ոչ թե ուզում եմ այդպես լինի, այլ փաստում եմ, որ ինքը ինչ որ ժամանակին որպես ընդդիմադիր կամ հետագայում ինչ որ ասում էր եւ ասում էր հեգնանքով կամ ասում էր իշահ իբր թե հայ ժողովրդի, ինքը հետագայում դրա բոլոր հակառակը արեց, այսինքն հիմա եթե մենք ուզում ենք իմանանք վաղը ինչ անելու, որ ուշադիր լսենք ինչ է ինքը ասում, որ չի անելու, ուրեմն պետք է իմանանք, որ ինքը դա անելու է, արդեն փաստ է, էլի դա էլի եմ ասում, ցավով եմ ասում, որովհետև անկախ ամեն ինչից իմ աչքիս լույսը չի բնականաբար, բայց երբ որ նույն Ալիևը սկսում է հեգնել, ծաղրել, Փաշինյան, Մաշինյան, ասած բաներ ասում, ինքը ոնց որ ինձ էլ է անպատվում, հասկանում եք ինչն է խնդիրը, դրա համար մենք ինչքան էլ հասկանալով ինչ է կատարվում, ցավով ես ասում, որովհետև մենք այս պահին նույն նավի մեջ ենք խորտակվող, եւ հավասարազոր, մեղավոր, անմեղ, երեխակին, բոլորը գնում ենք անդունդ ենք գնում։ Մենք պաշտադրում են այս ամենը, թե Թուրքիայի հետ այդ հարաբերությունները եւ թե Ադրբեջանի հետ այդ խաղաղություն պայմանագիր կոչվածին, չակերտավոր, մենք պաշտադրում են, եւ պաշտադրողը միայն արդյոք միայն Մոսկվան է։ Դե գիտեք ինչ, մարդուն ինչքան էլ պաշտադրեն, օրինակ նայեք, կան կանայք,
որոնք անգնում են ինչ-որ ծանր պայմանների մեջ, պարտադրանքի, և դառնում են մարմնավաճառ. Կան կանայք, որոնցից չի ստացվում մարմնավաճառ, որովհետև նրանք սկզբունքներ ունեն, ինքնասիրություն ունեն, պայքարում են, չեն համաձայնվում կամ ինքնասպան են լինում. Այսինքն հիմա այստեղ իրավիճակը նա է, որ մեր ոչ թե պարտադրողն է մեղավոր, այլ այն մարդը, որը համաձայնվում է դրա հետ. Հիմա մեզ անընդհատ ստիպում են ինչ-ինչ բաներ իշահ իրենց պետությունների, թե Մոսկվան իր չափով, Անկարան իր չափով, Բաքուն իր չափով, բոլոր շահագրգիռ կողմերը մեզ թելադրում են. Հիմա մենք պետք է ինչ-որ դիրքորոշում հայտնենք, ախր Հայաստանը, ես օրինակ ինձ դնում եմ հայտնել են, էլի հայտնում են, ասում են այո, մենք էլ պիտի գնանք հարաբերություններ զարգացնենք, առևտուրը զարգանա, չէ, գյուղացին ավելի լավ ապրի, այսինքն գտել են, համոզելու ձևը գտել են։ Հա, դե իրենք այս պատերազմը երևի հենց նրա համար էլ նման սցենարով տարան, որ ահա բեկեն սեփական ժողովրդին, որ ասեն այդ տեսեք, եթե դուք հիմա մեզ չլսեք, խաղաղություն չուզենաք, չգիտեմ ինչ, ինքնասիրությունից խոսեք, պահանջատիրությունից, այ կլինի, այ հիշեք, տեսեք ինչ եղավ ձեր գլխին, այ նույն անման, այ ձեր երեխաները կոտորվելու են։ Բայց էլի եմ ասում, ես սրա մասին էլ եմ ասել, ճիշտ է, մենք շատ լավ տղաներ կորցրեցինք, բայց չմոռանանք, որ Բաքվում հազարավոր, շատ ավելի մեծականակ այդ նկարները տանում էին կորուստները ադրբեջանական կողմի, այսինքն նենց չի, որ մենք միակողմանի կոտորվել ենք, պարտվել ենք, ջախջախվել ենք, չէ, այն տարածքները, մենք ընդամենը հիմնականում դաշտային մասն էինք ուրեմն ջրականի կորցրել, իսկ լեռնային և այդ անտառային հատվածները համարյա մեր ձեռքում էր, առանց կրվի պատերազմից հետո, այսպես ասած, հանձնվեց թշնամուն։ Նենց որ անկախ ամեն ինչից 44 օրվա ընթացքում Ադրբեջանը այնպես էլ չէր, որ ինչ-որ մի մեծ ձեռքբերումների էր հասել։ Ասում եմ, նույն տրամաբանությամբ հունիսի 22-ին Հիտլերը սկսեց պատերազմը Սովետական Միության, արդեն ձմեռը 41 թվականի ասել էր Մոսկվա. Ինչ աներ, Ստալինը տար, հա, ասել միլիոնավոր կյանքեր են փրկում, ինչ արեցին, նենց արեցին, որ գերմանացու ոտերի տակ հողը այրվում էր, ենքան արեցին, դաշնակիցներ կթան, ամեն ինչ արվեց, որ կարողացան ուրեմն հարցը լուծեն, հաղթանակեն։ Պարոն Կերավեցյան, տեսեք, հաշվի առնելով Ռուսաստանի ներկայիս վիճակը, նկատի ունեմ ԱՄՆ-ի հետ հարաբերությունների, հակասությունների խորացումը, նաև ուկրաինական ճակատում, այն ինչ Պուտինը նախաձեռնել է և հիմա կարծեք թե նահանջում է, կարող ենք ասել, որ թե հայ-թուրքական հարաբերությունների չակերտավոր կարգավորման գործընթացում և թե հայ-ադրբեջանականում Ռուսաստանի դերը այս վերջին շրջանում էապես նվազում է։ Եթե հաշվի առնենք նաև այն, որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումից հայտարարություններ ենք լսում նաև ԱՄՆ-ից, ինչպես նաև վերջին հանդիպումը, որը օնլայն կազմակերպվեց, նկատի ունեմ ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահող երկիր Ֆրանսիայի նախագահի նախաձեռնությամբ, ինչպես նաև եվրոպական խորհրդի նախագահի նախաձեռնությամբ Նիկոլ Փաշինյանի և Ալիևի միջև տեսակապով հանդիպումը։ Հա, դե հիմա նայեք ինչ է կատարվում, թուրքերին շատ բնորոշ է նենգությունը, ուրեմն ըստ էության Մինսկի խմբի համանախագահներով այս Արցախի հարցը ժամանակին քննարկվում էր, եւ այլի Թուրքիան եւ Ալիևը ոչ մի անգամ չի թաքցրել, որ մենք միևնույն է, մենք մեր իրենց ճակերտավոր հողերը հետ ենք վերցնելու, որովհետեւ Հայաստանը հայաթափվում է, տնտեսությունը թուլանում է, դրա մասին ինքը Անկարայում էլ է խոսել, տարբեր տեղեր հայտարարությունները արվել է, Էրդողանն էլ շատ բոլոր հարցերում կողքը եղել է, իրենք ինչ են անում, ինչ-որ գործողություն են անում, տեսնում են, որ եվրոպական կառույցները, այդ ժողովրդավարությունը, հլը դուք տեսեք այդ երկրներում, Գերմանիայում, Ֆրանսիայում, ինչ ներքին պրոբլեմա առաջացել էմիգրանտների հետ,
Օրինակ նույն Ֆրանսիան, Մարոկոից, Թունիսից, բան արաբները ինչ քանակի եկել են, ու լուրջ խնդիր է։ Այսինքն այդ լիբերալիզմը բերել է նրան, որ սրանց մոտ, որովհետև ասիական, sense ասած, այդ քոչվորական ամբիցիաները մնացել են ռազմատենչ։ Նրանք ասում են, լավ, սրանք ինչ է, արդեն լրիվ բանի պետք չեն, կռվող չեն սրանք։ Եկեք մենք անենք, ու իրանք արեցին, ու չստացան համարժեք պատասխան մինչ օրս, հələ որ չեն ստացել։ Ճիշտ է, հայտարարությունների հայտարարությունների տեսքով եւ այլն, նույնն էլ Ուկրաինայում եղավ, այսինքն այ Ուկրաինան, դա այդ անեքսիան Լուգանսկի, Դոնեցկի հետագայում այդ Ղրիմի վերեց այն համոզմունքի, որ արևմուտքը բացի օյոյոյ այայայ ասելուց, ցավակցություններ հայտնելուց ոչ մի բան չի անում։ Օրինակ այդ պատժամիջոցները, որ Ռուսաստանի հանդեպ կիրառում են, ըստ էության առանձնապես նենց էլ չի, որ Ռուսաստանին տենց խեղճացրել է, որովհետև ինքը ալտերնատիվ շուկաներ էլ ունի։ Այնտեղ կա Չինաստան, ահռելի, որը ըստ էության հանդիսանում է համար 1, ասենց ասած, հակառակորդը Ռուսաստանի, բայց որը այ իրանց այդ ասիական հմտությամբ, իրանց այդ ճպիտներով ու բանով իբր թե այտենց չի, որովհետև բայց ԱՄՆ-ն ինչ հնարավոր է անում է, անընդհատ հայտարարություններ ենք լսում ռուսական զորքերը հետ քաշելու հետ կապված, ինչպես նաև, այո, անընդհատ լսում ենք, հենց դա է ագրեսիվ քաղաքականության հենց դա է, որ լսում ենք հայտարարություններ։ Ուրեմն այս տիպի մարդիկ Թուրքիան, Ռուսաստանը, նրանք նաև մռանանք զինամթերքով աջակցում են Ուկրաինային։ Այսինքն փորձում են որոշ չափով բալանսավորել ուժերի հարաբերակցությունը, բնականաբար այնպես չի, որ Ամերիկան երազում է ամեն անգամ մեկ գնա Վիետնամում կռվի, հետո գնա Կորեայում կռվի, հետո գնա, չգիտեմ, այնտեղ Աֆղանստան զորք տանի, Իրաք տանի եւ այլ եւ այլը, որտեղ Ամերիկայի ժողովուրդն էլ ասում է, հետո ինչքան կարելի է մեր բնակչությանը տանել այդ թեժ մաներում։ Դրա համար հիմա իրանք բնականաբար Ուկրաինային զինում են, որ այդ խնդիրը ոչ թե ամերիկան լուծի կամ եվրոպական ինչ-որ պետություններ իրանց անմիջական մասնակցությամբ, այլ մենք քեզ զենքը տանք, դու գնա քո հողը պաշտպանի։ Իմիջայլոց ինչը կատարում է այդ Ուկրաինայի հետ, երբ որ դա եղավ, դա եղավ այդ Պանդորայի արկղը բացելն էր, որովհետև մինչև Ուկրաինայի ուրեմն տարածքների անեքսիան Ռուսաստանի կողմից կար ինչ-որ պարիտետ կար պետությունների միջև, այդ միջազգային նորմերը պահպանվում էին, բայց երբ որ դա իրականացվեց, արդեն եթե չեմ սխալվում, հա էլի 14 թվին Ղրիմ մտան, դրանից ավելի առաջ մտել էին 8 տարուց ավել է արդեն այդ խնդիրները, որ գոյություն ունեն, ու նայեք, ասում եմ, դե մի տարի անցավ, երկու տարի անցավ, փաստորեն ռուսները մարսում են, ու դա Թուրքիայի ախորժակն էլ բացեց, օրինակ Ռուսաստանը եւ Թուրքիան շատ նման պատմություններ ունեն այն առումով, որ իրանք իհարկե Թուրքիան եկել է լրիվ ուրիշ տարածքներից է եկել ու տիրել ուրիշի բնակարանին, ուրիշի տանը, Ռուսաստանը ծավալվել է, այսինքն ինքը շատ այդ Մոսկովիայի կամ Կիևյան Ռուսաստանից հետո, երբ որ արդեն Մոսկովիան դարավ կենտրոն, իրանք ծավալվել են Ուրալի ցենկում, գնացել են, ասել են մինչև համարա Ճապոնիա են ասել փաստորեն, էլ չեմ ասում Ալյասկան էլ ժամանակին, էլի Ալեքսանդր 3-րդը վաճառեց։ Պարոն Գերավեցյան, հիմա այս մեր հայ-թուրքական, ինչպես նաև հայ-ադրբեջանական հարաբերություններում քանի դեռ տեսնում ենք Ռուսաստանի դերի փոքրինչ թե կուզ նվազում, թե հանդիպումների նախաձեռնողականությունը կարծեք թե արևմուտքը իր ձեռքն է վերցրել, կարող ենք այդ իրավիճակը օգտագործել մեր իօքուտ մեզ Հայաստանը, եւ արդյոք այս իշխանությունները ընդունակ են գնալ դրան։ Մենք պետք է ամեն ինչ անենք, պետք է փորձենք օգտվել այս ժամանակավոր այս իրավիճակը, որ հիմա ասած ոչ պատերազմ, ոչ խաղաղություն է, ամենայն դեպս դեռ օգտվենք, ինչ անենք, պետք է օգտվել նախ եւ առաջ դիրքավորվել, դաշնակիցներ գտնել շահագրգիռ կողմ, սենց ասեմ, լավ, որ ավելի մեր ժողովրդին հասկանալի լինի, որովհետեւ քաղաքականության մեջ կա շահերի բախում եւ կա ոնց են այդ բլոկերը ստեղծվում։ Նայեք, ժամանակին առաջի համաշխարհային պատերազմի ժամանակ անտանտայի պետություններն էին եւ գերմանական բլոկներ, երկրորդ համաշխարհայինի ժամանակ էլի Գերմանիան ուներ իր բլոկը, այնտեղ
մտնում էին տարբեր պետություններ, ասենց ասած մարիոնետներ էին մտնում գերմանական բլոկի մեջ, Ստալինին հաջողվեց Չերչիլի եւ Ռուզվելտի հետ ստեղծել ՀԱԿ-ա բլոկ, այսինքն չի կարող պետությունը միայնակ մնա, թեկուզ հզոր պետությունները միշտ ձգտում են ինչ որ դաշինքների։ Բայց արդյոք մենք այնքան չենք խրվել, մխրճվել ենք, չէ՞, այս երկու երկրների հետ, այսպես ասած, սրա նրա թելադրանքով հարաբերությունների գնալու հարցում, եւ ուշ չէ՞ դաշնակիցներ գտնելու հարցում ինչ որ քայլեր անել։ Մինչեւ մենք կփորձենք դաշնակիցներ գտնել, Ադրբեջանն ու Թուրքիան իրենց գործը շատ արագ կանեն։ Դե ամեն դեպքում իհարկե փորձել գտնել դաշնակիցներ, հիմա մենք միասին չենք կարող դաշնակից փնտրենք։ Սա պետքա պետությունը անի։ Խնդիրը այստեղ է կայանում։ Պետությունն էլ չի, որովհետև ժողովուրդը ինքը հավաքական ինչ որ մի միավոր է, բայց ինքը որոշող չի այն առումով, որովհետև ըստ սահմանադրության ինքը իր իրավունքները ոնց որ ասած փոխանցում է կոնկրետ անձանց, որոնք իր փոխարեն իրականացնում են պետության շահերն են, այսպես ասած, պաշտպանում։ Հիմա մենք ինչքան էլ ընդդիմություն կլինի, բևեռը կլինի, Սասնա ծառերը կլինեն կամ այլ ինչ որ ուժեր, առողջ ուժեր, որոնք փորձում են ինչ որ մի բան փոխել, նրանք որքան էլ լսելի լինեն ինչ որ ժողովրդի մի զանգվածի համար, նրանք այդքան էլ լսելի չեն միջազգային հանրության եւ պետության, որովհետեւ նախագահը նախագահի հետ է, չէ՞, հանդիպում, երբ որ ինչ որ խնդիրներ են քննարկում կամ վարչապետներով չեն որոշում, չեն աշխարհը հավաք չեն անում, ցան ժողովուրդը որոշում է, բայց եկեք ինչ որ մեկին ուղարկենք, թող գնա Ամերիկայի հետ խոսի, դա ծիծաղելի է, չի կարող։ Ինչ են անելու այս իրավիճակում։ Հիմա եթե այս իշխանությունը գնում է, ասում եթե ես իմանայի, որ այս իշխանությունը ժամանակ է ձգում, բանակը վերադասավորում է, նոր զինատեսակներ է գտնում, ինչ որ նոր պետությունների հետ, ոնց որ Ուկրաինայում, նայեք, զինատեսակը երբ որ ուղարկում են, հիմա մեր սենց ասած սովետական, ռուսական տանկ քշողը, թեկուզ ամենալավը, եթե հիմա բերեն գերմանական տանկեր, ֆրանսիական կամ ինչ որ իսրայելական տանկեր կա, ինչ որ մեկը պետքա բան անի, չէ՞, սովորեցնի, ոնց օգտվի այդ զինատեսակից։ Հիմա Ուկրաինան, որ ստանում է, հետն էլ գալիս են ինստրուկտորներ, որոնք բացատրում են, այսինքն սովորեցնում են ուկրաինացիներին ոնց օգտվեն այդ զինատեսակներից։ Հիմա ես չեմ տեսնում, որ Հայաստանը ժամանակա ձգում ու պատրաստվում է թեկուզ էլեմենտար ինքնապաշտպանության։ Թուրքը այսօր մեր մեր երկրի ներսում է, այն որ ասում են մերն է, մերն չի, Արցախը մերը, չէ՞, այսինքն Արցախը արդեն մոռացանք, էլ չեմ ասում գերիների մասին չեմ խոսում։ Այո, վերջին շրջանում ընդհանրապես հարցավ։ Ոչինչ, ասում եմ երկու ամիս էլ թող բանանեն, մեզ կներեն, հանուն Հայաստանի են իրանք ընդեղ նստում։ Բայց ո՞նց կարելի, ես ապշում եմ էլի, ո՞նց կարելի է պետության հետ, որը քեզ ծաղրում է, որը քեզ նվաստացնում է, քո զավակներին, այդ որ ասում էր ամբողջ ազգն է վարչապետ, հիմա այդ 200-ից ավել մեր ռազմագերիները որ կան, ուրեմն Փաշինյանը պետքա համարեր, որ իր տղաներն են, իր երեխաներն են, ու ինքը ինչ սրտով է գնում, ու նրանց հետ չգիտեմ ինչերից են խոսում։ Կամ այդ Ստամբուլ, որ այդ չվերթները բացեցին ու ասում են, դե նախկինում էլ է եղել։ Նախկինում մենք հաղթած կողմ էինք, նախկինում Արցախը մերն էր, հիմա մեզ ինչ վերաբերմունք են ցուցաբերում, այսինքն տարբերություն չկա, հա, այն ժամանակ ու հիմա, այսինքն հիմա այնպիսի տպավորություն է, որ այս իշխանությունը սենց իր վաղեմի երազանքներ, երբ պետք է գան սրանք այս Արցախի մեծ մասը ուրեմն վերցնեն, գան մտնեն Հայաստան, սովետական Հայաստանի մասին եմ ասում, որ մենք վերջապես թափվենք, խելքի գանք, որ ախր այս թուրքերը մեր եղբայրներն են, ու պետքա մենք սրանց հետ առևտուր անենք ու եղբայրություն անենք, ինչ անենք։ Արդեն բավականաչափ գումար են նախատեսում, որ երկաթուղին պետք է կառուցվի։ Գիտեք ինչ, հարցը նրանում է, որ ըստեղ լրիվ այն կարգի են ամեն ինչ խառնել, տնտեսությունը, բարոյականությունը, ազգային շահերը, ամեն ինչ, այսինքն շիլաշփոթ են սարքում, ու
շատ անգամ, օրինակ նախկին իշխանության ժամանակ, ես մտածում էի, որ սրանք լկտի են, դրա համար այդ կարգի առհամարական են պահում իրեն ժողովրդի հանդեպ, և ինչ-ինչ հարցերում, երբ որ դիմում էիր, ես շատ-շատ հարցերով նախկինների մասին խոսքը, դիմում էի գրավոր տարբեր հարցերում, ու շատ կամ անհատական շփումներից տեսնում էի ոչ կոմպետենտ վերաբերմունք, ես դա սկզբում մտածում էի, որ սրանք դե այնքան ինքնավստահ են, որ մեկը մերնա, հետո հասկացա, որ սրանք ախր բացի դրանից անգրագետել են, շատ հարցեր կար, որ նրանց, երբ որ դու սկսում էիր մի քիչ ճնշումներ գործադրել, պարզվում էր, որ սրանք շշկրվում են. Հիմա սրանց արածը, ես միանշանակ չեմ ասում, որ բոլորն են, բայց հարցը նրանում է, որ շատ շատերը կոմպետենտ չեն ուղարկի։ Այսինքն այդ գործով ինչով, որ իրանք զբաղվում են, իրանք այդ գործից չեն հասկանում, պետք է մարդ հասկանա, չէ փորձ ունենա։ Օրինակ ես վերջերս, որ Ռուբինյանի մասին խոս գնաց, որպես բանակցային կողմ, ոմն մեկը օլիգարխ, այս հիմա ժամանակակից օլիգարխ, որը համ իշխանության մեջ է, համ միլիոնատեր է, բերեց Գրամիկոյի օրինակը, բայց մոռացավ ասի, որ Գրամիկոն ախր ժամանակին աշխատել է, Լիտվինենկոն դեսպանն էր Ամերիկայում, նա աշխատել է, նրա տեղակալն է եղել, այսինքն ինքը դիվանագիտական շփումներ ունեցել է, մինչև այն, որ Լիտվինենկոյին Ստալինը հանեց և նշանակեց Գրամիկոյին նրա փոխարեն։ Իսկ Լիտվինենկոն ժամանակին նաև եղել է արտաքին գործերի նախարար։ Այսինքն որոշակի դպրոց անցել է, բայց հետո չհամեմատենք, որովհետև Ստալինը հանեց ջարդ կադրային արեց 37-38 թվականներին, որ նույն Միդում իրանց այդ արտաքին գործերի նախարարությունում համարյա նորմալ մարդ էլ չէր մնացել, որ աշխատի։ Դրա համար ստիպված այդ կադրերի ռոտացիա եղավ, փոփոխություն եղավ։ Պարոն Գերավեդյան, այսինքն Հայաստանը այսպիսով շատ վտանգավոր խաղի մեջ է ներքաշվել, նույն Նիկոլ Փաշինյանի մեղավորության պատճառով, և սրանից դուրս գալը շատ դժվար է լինելու, իսկ այս խաղից դուրս չգալը ծանր կորուստներ է։ Նայեք, մի հատ շատ պատմական հետաքրքիր օրինակ կա, երբ որ ժամանակին, ուրեմն Ֆրանսիան, Անգլիան Հիտլերի հետ սկսեցին այդ խաղերը, Ֆրանսիայում պրեմիեր մինիստրը Դալադզեն էր, Չեմբերլենն էլ Անգլիայում էր, Չեմբերլենը, երբ որ նրանք այդ Չեխոսլովակիան, այսպես ասած, զոհաբերեցին Հիտլերին, երբ որ ինքը եկավ Անգլիա, ասաց, ես խաղաղություն եմ բերել, իսկ Չերչիլը ասաց, որ դու այդ խաղաղությամբ բերել ես պատերազմ, այսինքն նույն 40 թվականին Ռուդոլֆ Գեսը, որ երկրորդն էր Հիտլերից հետո նացիստական Գերմանիայում, նա թռավ, ինքը դե օտաչու էր, ինքը թռավ, ուրեմն Անգլիա հանդիպելու համար, բայց իշխանապողություն եղավ, Չեմբերլենին փոխարինեց Չերչիլը, այդ Չեմբերլենը շատ նման է Փաշինյանին, չնայած իհարկե նման է որոշ դրվագներում, որտեղ նա մի քիչ ուրիշ էր, հիմա չմանրանամ, մարդկանց եթե հետաքրքիր է, թող տեսնեն, ինչ կարգի կրթված մարդ էր, բայց ամեն դեպքում այդ վերաբերմունքը ապագա թշնամուն, ու վերջը այդ ամեն ինչը այդ խաղերը բերեց ինչի, որ սկսեցին այդ V1, V2-ներով, այդ բալիստիկ հրթիռներով, որ Գերմանիան առաջինն էր ստեղծել, սկսեցին ռմբակոծել Լոնդոնը, և ներքաշվեց, հիմա նայեք, եթե մեզ պետք է, ես դրա մասին էլ եմ ասել, անկախ նրանից իմ անձնական վերաբերմունքից Փաշինյանի հանդեպ, եթե ենթադրենք, որ ինքը լավագույն մի ազնվագույն մարդ է, բայց երբ որ մարդը չի կարողանում խնդիրը լուծի, հիմա եթե Չեմբերլենը մնար, աստված գիտի Անգլիայի հետ ինչ կլիներ։ Մեզ համար հետևանքը որը կլինի։ Մեր համար հետևանքը աղետալի է լինելու։ Մենք ուղղակի արդեն Ռուսաստանը շատ տարբեր իրենց հայտարարություններում, մանավանդ այդ ռազմական, իրանք ասում են հարավային օկրուգ, այսինքն իրանք սա դիտարկում են որպես տարածք, իրանք Հայաստան պետությունը չեն էլ դիտարկում, իսկ այդ նույն լույսի ներքո ասում եմ, այդ Ուկրաինայի հանդեպ այդ գործողությունները, որ Ռուսաստանը արեց, ու այսքան տարի է, ոնց որ թե մարսում է, բերեց նրան, որ ստեղծեց նախադեպ, որ կարելի է միջազգային նորմերը խախտել, ինչին գնաց նաև Թուրքիան Ադրբեջանի հետ։ Եթե Ռուսաստանին կարելի է, մեզ էլ է կարելի։ Ու հիմա փաստորեն
eli մենք չենք այդ հարցերը բարձրացնում, բայց նույնանմանել Մինսկի խմբի համանախագահները իրանց կոշտ արտահայտությունը չարեցին, ասենց ասած Թուրքիայի Ադրբեջանի պահով, որ ոնց թե մենք ուրեմն նստած լուրջ մարդկանցով բանակցում ենք, դուք այ լակոտներ գնացիք, հարցակվեցիք, ձեր հարցերը լուծեցիք։ Ու Ալիևը այսօր չել թաքցնում, ասում է, դա հարցը լուծված է, ես լուծել եմ։ Ինչ եք ուզում։ Բայց մենք գիտենք, որ այդ ժամանակ ով էր ԱՄՆ նախագահը, ինչ դիրքորոշում ուներ, հիմա Ջո Բայդենը ճանաչեց հայոց ցեղասպանությունը եւ լսում ենք դրական բավականին դրական ազդակներ ԱՄՆ-ից, չմոռանանք, որ Ֆրանսիան իր նաեւ ռազմական աջակցությունը առաջարկեց Հայաստանին։ Այսինքն ոչ թե պետք է մեղադրենք արևմուտքի երկրներին, այլ այս իշխանություններին, որ երբևէ չսեղմեցին արևմուտքի մեկնած ձեռքը։ Դե իհարկե մեղավորությունը կա, միշտ ես օրինակ իմ անձնական փորձով եմ ասում, իմ կյանքում ինչ լինում է, թեկուզ իմ հանդեպ դավաճանությունն էլ որ անում են, եթե կողմնակի մի դատավորի դիմենք, ինքը կասի, հա, 100% քո դիմացինն է մեղավոր, միևնույնն է, ես մեղքի մեջ եմ ման գալիս։ Ոչ թե որ ես վատ եմ եղել, ոչ, այլ որ ես ժամանակին չեմ նկատել, կամ նկատել եմ, բայց ինչ որ մի բան չեմ ձեռնարկել։ Այսինքն միշտ շահագրգիր կողմն է մեղավոր այն առումով, որ ինքը պետք է իր մասին մտածի։ Այնինչ մենք ինչ ենք անում, Հայաստանի իշխանությունները Ռուսաստանի կցորդ են հանդիսանում եւ ինչ թելադրում է Պուտինը, դա էլ անում են, եւ այս Ռուսաստանի իրավիճակը, որ կան վերլուծաբանները նշում են, որ թուլանալու է Ռուսաստանը, վատ զարգացումներ են լինելու, տնտեսապես է տուժելու, արդեն ռուբլին գիտենք ինչ վիճակում է, Հայաստանի վրա ուղիղ ազդեցություն է ունենալու։ Ի վերջո մենք գաղութացված ենք եւ Ռուսաստանի կցորդն ենք, ինչ հետևանքներ կունենա մեզ համար նաեւ տնտեսապես։ Մեզ համար, ասում եմ, բոլոր տարբերակներում, եթե մենք այսպես ասած չփոխարինենք Չերչիլով մեր ղեկավարությունը, Հայաստանը գնում է դեպի կործանում։ Ռուսաստանի հետ, որովհետև մեր տնտեսական եւ ֆինանսական կապերը, ել չեմ ասում տրանսվերտների մասին, որ մեր հայաբնակ բնակչության ամենաստվար զանգվածը աշխատում է Ռուսաստանում, եւ այնտեղից գումարներ են ուղարկում այստեղ։ Այո, այսինքն եթե Միացյալ Նահանգներում կամ Եվրոպայում էլի կան, բայց նախ քանակապես այդքան չեն, երկրորդը նրանք շատ հարցերում ավելի անկաշկանդ են, որովհետեւ կայացած երկրներում են, նրանց այդ տատանումները այդ կարգի զգալի չի, ոնց որ Ռուսաստանում։ Այսինքն եթե Ռուսաստանի հանդեպ օրինակ ավելի կոշտ պատժամիջոցներ կիրառեն, թեկուզ այդ օրինակ Swift-ը անջատեն կամ այլ ինչ որ կոշտ բաներ անեն, դա միանշանակ անդրադառնալու է Հայաստանի վրա, միանշանակ։ Ու եթե մեզ այդ իրավիճակում Միացյալ Նահանգները կամ Եվրոպան լրացուցիչ աջակցություն գումարային ցուցաբերեն, իրենք կարող են, օրինակ մի 10 միլիարդ դոլար Ամերիկայի համար այնպես չի, որ ինչ որ մի մեծ գումար է, իսկ մեր համար դա խնդրի լուծում կլինի, բայց հարցն այն է, ո՞ւմ է, բայց հարցը նրանում է, որ նրանք վստահություն չունեն, նրանք երբ որ դու ինչ որ մեկին պարտքով կամ անհատույց ինչ որ մի բան ես անում, դու ինչ որ մի, չգիտեմ, ինչ որ մի նպատակ ես, չէ, բան անում, հիմա եթե դու գիտես, որ դու մեկը գալիս է քեզնից փող ա խնդրում, դու գիտես հենց տվեցիր գնալու մի շիշ օղի առնի ու խմելու ա, դու չես ուզում 10, որտեվ հարբեցողություն ա նա բան անում, հետո մեկին մի վատություն կանի, բայց երբ որ իրոք եկել ա ինչ որ մի մարդ, որ իր ընտանիքին երեխաների համար ա ուզում մի բան անի, բնականաբար դու քեզ ինչ որ միտեղ պարտավորված ես զգում, հիմա այս մարդիկ փողը տան որ ինչ լինի, որ ով ինչ անի, որտեվ նախ պետքա հասկանա այս մարդիկ ինչ են ուզում, ախր ժողովուրդն էլ չի կողմնորոշվում, եթե ժողովուրդը միանշանակ դիրքորոշում հայտներ, կլիներ ուրիշ իրավիճակ։ Այսինքն այս իշխանություններին հեռացնելու հարցում։ Միանշանակ, ավելի շուտ ոչ թե հեռացնելու սենց դնենք հարցը, այլ բերելու այն իշխանությանը, որը կարտահայտի իր շահերը։ Այդ սահմանադրությունը, որ գրած է, նենց չլինի, ոնց որ այն ժամանակ էր գրած թղթի վրա էր, հիմա էլ էլի թղթի վրա է։ Եթե իշխանությունը պատկանում է ժողովրդին, ուրեմն
ժողովրդի շահերը պետք է պաշտպանին նրա իշխանությունը։ Հիմա հարցը նրանում է, որ այս իշխանությունը ամեն կերպ հոգեբանորեն ասում եմ, այս ջախջախիչ պատերազմի տեսարանը անընդհատ մատուցելով, իսկ իրականում տենց չի, էլ եմ ասում, 44 օրվա ընթացքում Ադրբեջանը կարելի է շատ խոշոր կորուստներ եւ բացի դրանից մենք այդ բանի տարածքային կորուստները, որ Արցախում ունեցանք, ավելի շատ մենք առանց պատերազմի ենք տվել, քան նրանք գրավել էին։ Այսինքն, այդ հոգեբանորեն այ տեսեք ինչ ա լինելու, եթե դուք մեզ չլսեք, դե ձեզ պետք է 100 տարի, հիմա ձեր երեխան չի այնտեղ սահմանը պահում, դուք ավելի ապահով եք։ Լավ, ինչու՞մն է խնդիրը, որ ժողովուրդը այս կամ բանից հետո չի հեռացնում այս իշխանությանը, կամ չի համախմբվում ձեր նշած այն ուժերի շուրջ, որը կարող է լուրջ փոփոխություններ բերել, համակարգային փոփոխություններ բերել եւ կանգնեցնել այս աղետալի ընթացքը։ Աշխատեցին երկար տարիներ, տասնամյակներով աշխատեցին, ժողովրդին դեգրադացրեցին, ռեգրեսիվ սելեկցիա իրականացվեց, լավերը գնացին կամ տեղահանվեցին, իսկ մնացին են մարդիկ, որոնք ավելի հասարակ են, ավելի պարզ են, չեն խորանում, չեն պատկերացնում։ Հիմա նայեք, մեր ժողովրդի խաղաղություն են ուզում, ինչպես Նիկոլ Փաշինյանն է ներկայացնում մանիպուլյատիվ մեթոդներով, որ այ եթե հիմա ցավով պետք է նշեմ, որ ասում են, որ հայերը ավտոխոնտ ազգ չեն, այսինքն այստեղ տեղաբնակ չեն, հնուց եկած, եկվոր են, նայեք ինչ հետաքրքիր է, հենց մի քիչ իրավիճակը սրվում է Հայաստանում, մեծ մասը մտածում է, ճամպրուկները վերցնեմ, գնամ։ Նենց տպավորությունը, որ սա ինչ-որ Հայաստանը հարակացարան է, հյուրանոց է, ես ոնց որ նախկինների ժամանակ էի ասում, չնայած ասում եմ նախկին-մախկին, այս հիմիկվանները նախկիններից նախկին են, նենց չի, որ լրիվ նոր են։ Համենայն դեպս այն ժամանակ ասում եմ, մենք ոնց որ մեր ժողովուրդը իրան պահում է ոնց որ տնվորի նման, ժողովրդի ասած, իսկ իշխանությունը ոնց որ խոպան չի։ Նրանք եկել էին խոպա, սրանք էլ եկել էին, սենց ոնց որ ասած վարձով ապրում էին Հայաստանում, դրա համար էլ հանդուրժում էին այդ դրանց թալանը, դրանց նվաստացումը, դա ասում են, դե տերը իրանք են հանգած, մի բան այնպես չլինի։ Պարոն Գերավեցյան, տեսեք, դաշնակցության վերջին կազմակերպած միջոցառման ժամանակ խոսվեց դիմադրական պայքարի մասին, հավանաբար նորից խորհրդարանական չակերտավոր ընդդիմությունն է այդ պայքարը ձեռնարկելու, նախաձեռնելու, մտավախություն չունի բևերը, որ հերթական անգամ փորձելու են ժողովրդի ուշադրությունը շեղել եւ ինչ է անելու այս դեպքում բևերը, որովհետեւ պարբերաբար լսում ենք թե Ռոբերտ Քոչարյանից, թե իշ ղեկավարած այդ դաշինքից հայտարություններ, որ դիմադրական պայքար են սկսելու, որպիսի թրքացման դեմ նառնան։ Դե, ինչ պետք է անի բևերը, պետք չէր արդյոք սկսել արդեն իսկ ինչ-որ պրոցեսներ։ Շատ ցավալի է, որ մենք այս սենց իրավիճակում ենք, նույն դաշնակցության պահվածքը մի խայտառակություն է ըստ էության, որովհետև նախկինում Սերժիկ Սարգսյանի հետ էին դաշինքի մեջ, այսինքն նրանք հանրապետական կուսակցության կցորդ էին դարձել։ Ես այ ինչ որ միտեղ ցավով եմ ասում, որտեղ դաշնակցությունը ունեցել է նաև շատ վառեջեր եւ քիչ աշխատանք մարդիկ են եղել, որ իրոք նվիրյալներ են եղել, անձնազոհ են եղել ու քիչ բան չեն արել, բայց մյուս կողմից էլ լրիվ հակառակը կա, թե ինչքան վատ բաներ են արել, այսինքն մանավանդ այս հայաստանյան այս դաշնակցության այս բանը, եթե Սփյուռքում հայ դատով զբաղվողներ կան, մարդիկ կան, որ 100 տարի գոնե այդ լարվածությունը պահել են, էլ չեմ ասում ասալայի որոշ գործողություններ կամ տարբեր այլ գործողություններ, թե իրավական դաշտում, թե դաշտից դուրս, համենայն դեպս այսօր ես տեսնում եմ, որ հայաստանյան այս կցորդը, ես շատ շատերը կան, որ դաշնակցությունից դուրս եկան անհամաձայնություն հայտնելով, բայց այսօր ես տեսնում եմ, որ նորից նույնը շարունակվում է։ Ինչ, Քոչարյանը հողտվող չէր, Քոչարյանը բանակցություն վարող չէր, ուղղակի հարցը նրանում է, որ իրանք արդարացում են քնում, որ տեսեք մենք պահեցինք, այսինքն նրանց նպատակը երկուսը իրոք գերնպատակը եղել է, հնարավորինս երկար պահել, հետո գցել մյուսի վրա, հետո գցել մյուսի վրա, հիմա ստեղ ստեղծվեց այնպիսի իրավիճակ,
vor ecaf Pașinian în amană, ieves amen ince, verșneacan, ait cutacvaț, țancuțune, vor himnaderele Levanter Petrosane, irakanat streță sa. Ie bereț mes aes aretali viciaki bereț. Այսինքն հիմա ստեղ հարցը նրանում է, որ բևերը կլինի կամ ցանկացած, ասում եմ, եթե հիմա Գարեգին Նժդեհը Անդրանիկ Օզանյանի հետ, մեր զորավար Անդրանիկի հետ միասին գային, հլը տղա Դավիթ Բեկն էլ Մխիթար Սպարապետով գային, իրանց պատկերացրեք, որ ավելի քիչ էին լսելու, քան այս ուրեմն այս չնայած որ ամեն օր ժողովուրդը այս պոպուլիստների շումում մեջ բերում. Իմիջայլոց կա պատմական փաստաթուղթ կա Նժդեհի նամակը երախտամոր ժողովուրդ, այսինքն այնպես չի, որ բայց հարցը նրանում է, որ այսպես թե այնպես թե Աստծո նախախնամությունն է, թե մեր ժողովրդի այդ վերջի պահին խելքի գալն է, ես օրինակ չէի ուզենա, որ ամեն անգամ մենք հասնենք սարդարապատ ու նոր խնդիր լուծենք։ Պարոն Կերավեցյան, մեր եթերաժամանակը մոտեցավ ավարտին, մեկ հարցի կարճ անդրադառնանք, ինչ հետ կանդրադառնանք, կարծում եք ռուս-ուկրաինական բախումը ինչով կավարտվի։ Ես չեմ մտածում, որ դա պատերազմի կհանգեցնի, որովհետև այսպես թե այնպես, եթե սովետական միությունը նախկինում չուներ օլիգարխներ, այնտեղ կար ցեկ կար, իրենց ուրեմն այդ պարտական ֆունկցիոներներն էին աշխատում, այս պահին նույն բանի Ռուսաստանի թագավորի շրջապատը եւ ինքը ունեն ահռելի գումարներ կուտակած։ Եվ բնականաբար բան չի, չէ՞, բանկ ասածը բանկաճի, որ տանում են մեջը պահում են։ Այս մարդկանց ունեցվածքը ամբողջ աշխարհով մեկ սփռված է, թե գումարային տեսքով, թե անշարժ գույքի տեսքով։ Եվ եթե ճնշումներ լինի, եթե ուզենան, այսպես ասած արևմուտքը, եթե ուզենա շատ լուրջ պատժամիջոցների գնա, այս մարդիկ կդառնան ահկախտանան, կսառեցվի նրանց հաշիվները։ Այսինքն, եթե իրանք դեպի դա գնան, սրանք ստիպված փորձելու են իրանց ղեկավարից ձերբազատվեն, որովհետև արդեն ձեռնտու չի։ Հիմա ամբողջ խնդիրը նրանում է, որ երկու կողմն էլ պատերազմ չի ուզում, բայց երկու կողմն էլ փորձեց, Պուտինը փորձեց բլեֆ անի, շանտաժի ինչ-որ լեզվով խոսի, որը շատ ձեռնտու եղավ արևմուտքին։ Նրանք միանգամից վերցրեցին դա, վայ ինչ լավ է, ու սկսեցին դու անընդհատ խոսում ես Ուկրաինայում պատերազմից, այ նայեք առաջի ալիքով, առավոտի ցիրիկուն մենակ առաջինով չէ, ռուսական ալիքները ամբողջ օրը խոսում են Ուկրաինայի դարդերից, այսինքն Ռուսաստանը դարդուցավ չունի, ու այդ ֆոնի վրա իրանք այդ պատերազմի այդ անընդհատ որ խոսում են, նույնը սկսեց անել արևմուտքը։ Եվ այսօր ինչ ենք մենք տեսնում, Ուկրաինան ՆԱՏՕ-ի մեջ չի, չէ՞, բայց ես արդեն կարող եմ ասեմ, որ ինքը ՆԱՏՕ-ի մեջ է, որովհետև եթե ՆԱՏՕ-ի անդամ երկրները այսօր անխափան գալիս են, մտնում են Ուկրաինա, եւ հետները բերում են զինատեսակներ եւ բերում են ուրեմն խորհրդատուներ, էլ ոնց է լինում, այսինքն հա, դե յուրը չէ, բայց դե ֆակտո իրենք ըտեղ են, այսինքն արևմուտքին էլ է ձեռնտու այդ պատերազմի, ասենց ասած, բանը պիառան էլ նրա համար, որ դրա տակ իրանք փրկում են Ուկրաինային ու զենքը տանում են։ Եթե դա չլիներ, եթե Ռուսաստան այդ առիթը չտար, դուք պատկերացրեք ինչ դժվար կլիներ բացատրել, ինչու է Լեհաստանը կամ Նահանգները կամ Կանադան ինչ որ կամ մյուս երկրները զենք ուղարկում։ Իսկ հիմա ամբողջ աշխարհը քաղաքակիրթ հասկանում է, որտեվ ռուս ուզում է հարձակվել Ուկրաինա։ Այսինքն էս երկուսն է, բայց հարցը նրանում է, որ այն, որ ասում են փոսփորողի ինքն է փոսի մեջ են գնում, սա նաև այդ արևելյան մարզաձևերի Այկիդոյի մեջ է, որ հակառակորդի իներցիան են օգտագործում։ Հիմա արևմուտքը օգտագործեց Ռուսաստանի առաջադրած խաղը, եւ ինքը հաղթող դուս եկավ, ասում եմ, այսօր անխափան զենքը տանում են Ուկրաինա։ Դենց որ սա է խնդիրը, եւ հիմա Ռուսաստանը տեսնում ենք, որ չինական ուղղությամբ են ուզում բան անեն, բայց մի բան էլ ասեմ, որ Չինաստանը մենք շատ լավ հասկանում ենք, որ Ռուսաստանը Աֆղանստան չի, որ Միացյալ Նահանգները զորք բերեն, ինչ որ բան անեն, դիրքավորեն իրանց ուրեմն
զորամասերում, տարբեր Ռուսաստանով մեկ, բնականաբար նա չի կարող գա, բայց Չինաստանը ի վիճակի է, որովհետև ունի սահման, ունի անսահմանափակ կարելի ասել բնակչություն եւ ունի շատ բարձր տնտեսական եւ ռազմական պոտենցիալ։ Այսինքն Չինաստանը մինչ օրս ուղղակի ձևով չի մասնակցում, բայց կա տենց թեորիա, կա անուղղակի մասնակցությամբ ինքը հասնում է համարը բոլոր տեղերում հաղթանակների։ Եվ այսօր Չինաստանը ըստ էության համար 1 թշնամի չասեմ, բայց համար 1 շահագրգիր կողմն է, որ Ռուսաստանը փլուզվի։ Միացյալ Նահանգները հակառակը շահագրգռված չեն, որովհետև իրանք ու չեն զորք բերելու, որ Չինացուն պահեն, որ չմտնի Սիբիր էներգոկիրներին Տիրանը։ Դրա համար ստեղ մի կողմից Միացյալ Նահանգները շահագրգռված են, որ Ռուսաստանը խելոք մնա, մյուս կողմից շահագրգռված չեն, որ նա շատ թուլանա, որ չկարողանա Չինաստանին պահի։ Իսկ չինացիները են ասիական են օծը ոնց են բանի մեջ, Մաուգլիի մեջ են, որ կապիկներին բանանում, ասա իջեք ներքև, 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 մեկ էլ վերջում կուլա տալու։ Ու այդ հնարավորություն ունեն, ասում եմ, բոլոր տիպի ռեսուրսները Չինաստանը կազմ ու պատրաստ սպասում է այդ ասիական վագրի թռիչքին, ու ինքը դա անելու է վաղթե ուշ։ Շնորհակալ եմ այս հարցազրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի հետևորդներ, եթե մեր այս հարցազրույցը դիտում էիք Բևերի YouTube-յան ալիքով, ապա նշեմ, որ YouTube-ի նկարագրություն, հենց այս հաղորդման YouTube-յան նկարագրության բաժնում կարող եք դիտել, ինչպես աջակցել Բևերին, ինչպես նաև միանալ ազգային ժողովրդավարական Բևերին։ Չմոռանաք նաև աջակցել Բևերի մեդիայի հզորացմանը, հիշեցնեմ, որ օնլայն դրամահավաք է տեղի ունենում, ձեր էկրաններին հավանաբար հիմա կգտնեք այն QR կոդը, որի միջոցով կգտնեք օնլայն դրամահավաքի լինքը։ Հիշեցնեմ, որ այս դրամահավաքը շատ կարևոր է մեզ համար, քանի որ Բևերը գտնվում է տեղեկատվական բլոկադայի մեջ եւ մենք մեր փոքրիկ թիմով է, որ կարողանում ենք լուսաբանել Բևերի ընդհանրապես գործունեությունը եւ գաղափարները հասանելի դարձնել ժողովրդին։ Այսքանով ավարտում ենք մեր հարցազրույցը, հիշեցնեմ, զրուցեցինք ազգային ժողովրդավարական Բևերի մասնակից Վարդան Գերավեցյանի հետ։ Ցտեսություն, կհանդիպենք։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական Բևերի YouTube-յան ալիքին։